Miat van hişeci cartem duke ikeli nkarum yerfor es haraparakum ekonomikai nakhararin es hars tvetsi hima Stepanakert ins dati en kanchel bankerum bark unenalu hamar hima yes inch anem asets arkhayin gna snank tsanachvi kherokyan che onts hor azganuna ha arkhayin gna snank tsanachvi vakhenalu ban chi normal amen inch yes iharke snank tsanachvetsi Pachetii amen ince, te castuși tu gangnere, baiți mi tarberuțeam, porit procesul te veți motor cu taru, te cu tarba meci, este în casa F-Suțac. Uhima banchere, asumând du-se F-Suțac cum e suet, gorțar că imed ce n-ar. Uhima. Ai, apare cnere, asim că și n-ar iute, apare că e lutanță tehnica, e sarnara, nevaile, nevaile. Ima ինձ մի ուրիշ հարց է հետաքրքրում։ Ես ընդամենը մի բան ուզում եմ հասկանամ։ 10 միլիոն սերտիֆիկատով հատկացված գումարը փակում է պետությունը։ Եթե պետությունն է փակում, ինչ կապ ունի, հա, բռնի տեղահանված աշխատանք ունի թե չունի, վարկ ունի թե չունի, չգիտեմ, սև ցուցակումա թե սև ցուցակում չի, 53 տարին լրացածա թե լրացած չի, այսինքն ինչ կապ ունի սա, եթե Bankin, վճարելու է պետությունը. Այսինքն բանկը չի վստահում այն պետությանը, որը իրան աշխատելու լիցենզիա է տվել. Ինչի է իմ հետ այդ պայմանագիրը կապում, եթե նույնիսկ կապում է, ինչի է այն վարկային պատմությունը նայում, իմ աշխատանքի եկամուտները նայում, իմ տարիքը նայում եւ այլն եւ այլն. Այսինքն բաներ են ստեղծել, որ լրիվ անիմաստ աբսուրդային իրավիճակում է հայտնվում հայտնվում մարդը, որովհետև ոչ մի տեսակ չի ստացվում այդ գործածին։ Բանկը վերցնում է դրանք եւ ձեզ գումար չի տալիս, ճիշտ ես ասում։ Այո, եթե 53 տարից լրացած, ասում եմ, չեմ կարող ձեր այդ գործարքան են, որովհետև 10 տարին ավարտելուց հետո դու առնվազն 63 տարի պետք է լինես։ Այդպես է ասում, նույնիսկ այդ 8 միլիոն դրամանոց Դրա համար եմ ասում, այսինքն ես չեմ չէ փակում այդ գումարը։ Հիմա այդ մեկ, երկրորդը, ասում եմ ժամկետանց ինչ որ վարկ ես ունեցել, 30 օր ավել ժամկետանց վարկ ես ունեցել։ Լավ, ասում, ի՞նչ կապ ունի ժամկետանց վարկ եմ ունեցել, թե չէ փողը ես չեմ տալիս, փողը տալիս է պետությունը։ Հաջորդը, երբ որ տուն ես գտնում, հա, ասենք այդ ձեր ասած 10 միլիոնի, որ այդ շրջանակում 10 միլիոնի տունը գտել ես, բանկը գալիս է ու բանկը չի գնահատում, ինչ որ կազմակերպությունների ուղարկում է բանկը, որ որպեսզի գան գնահատեն, այդ կազմակերպությունը գնահատում է 8 միլիոն։ Այսինքն այդ ժամանակ 8000 դրամ տալիս ես այդ գնահատողին։ Ինչ որ օրինակ կոնկրետ իմ տղան ուղարկում է Դավերմս, որտեղ ստեղ չի ուղարկեց 7000 ռուբլի Ռուսաստանից Դավերմս ուղարկեց, ինքս էլ ծախսեր է, չէ՞։ Այդ Դավերմս ուղարկվեց, մենք գնացինք մի երկու-երեք անգամ Վանաձոր եկանք, որպես այդ տունը գտանք եւ այլն, բանկ Էսկոմենկոմ, այսինքն մոտավորապես 50000 գումար ենք ծախսել, գնահատողը գնահատում է քիչ, տան վաճառում ես, ոչ չեմ վաճառում, բայց այդքան ծախս արդեն արել ես։ Մեր պահանջը հետևյալն է, եթե պետությունն է վճարում, այդ բոլոր խութերը, որոնք դրած են այս մեր բռնի տեղահանվածների առջև, վերացնեն։ Այսինքն վերացնեն այդ 53 տարին, վերացնեն այդ ժամկետանց վարկերը, 500000 այդ 5%-ի։ Իհարկե, որտեղ թող բացատրի, որ այախ Պերջանի, փողը ես եմ տալիս, այդ մարդը չի տալիս, այդ մարդուց ինչի՞ եք վերցնում, օրինակի համար վարկային պատմություն նայում։ Կամ տարիք նայում, եթե 53 տարեկանը լրացած ասենք մի հատ տարեցկինա միայնակ տուն պետք չունենա, ի՞նչ պետք է անի։ Ի՞նչ կապ ունի այդ կինը 63 տարեկան կդառնա 10 տարի հետո, թե չի դառնա։ 63 տարեկանը պետք տուն չունենա, մնա փողը այդ կինը չի տալու։ Այսինքն աբսուրդային սենց բաներ կան դրած, որ խոչընդոտում են աշխատանքին։